Այս մարդկանց համարում են արտասովոր, նրանց անդադար դիմում են բազմաթիվ խնդիրներով. Նրանց ուժը չունի չափման որևէ բանաձև, նրանց բացահայտումները չունեն բացատրություն։ Նրանք պատրաստ են տալ օգտակար խորհուրդներ և լուծել բարդ ընտանեկան խնդիրներ։ Նրանք բյուրովեցի էքստրասենսներն են։ Այսօր բյուրո համար 6-ում աշխատելու են Մոգ Հերբերտ Քյոսայանը, էզոթերիկ հիրոմանտ Գուրգեն Հովանիսյանը, աստղաբան Լյուսիա Հակոբյանը, կենսահաղորդիչ Ռաֆայել Սարգսյանը։ Նրանք իրենց ողջ ներուժը ներդնելու են, որպեսզի օգնեն այն մարդուն, ով այսօր դիմել է նրանց։ Իմ անունը Ազատ է, 15 տարի առաջ ես սիրարված էի մի կնոջ, ինք ամուսնացա ուրիշի հետ, բայց 15 տարի է ինքը զուգահեռ իմ հետ ապրում է, բայց ես նրանից ոչ մի տեղեկություն չունեմ, կուզենայի եթե հնարավոր է իմ մեջից հանեիք, կամ գոնե նենց մի ստացվեր, որ ես մի ձև տեսնեի, ես նույնիսկ նրա դեմքը չեմ հիշում, ես վերջերս էլ իմ արվեստանոցում ինչ-որ սենց միստիկ բաներ է կատարվում, ինչ-որ շունչ է, որը ինչ-որ մի լեզվով, ներկայությունով, ինչ-որ մի ձայներով ինչ-որ ուզնա կոնտակտի մեջ մտնել, ու ես կուզենայի, որ դուք գայիք նաև, նա տեսնեիք դա ինչ է։ Այն միտքը, որ դուք ձեր սիրում եք նրան, միշտ դու ասացիք, որ միշտ ինձ հետ է, 24 ժամ նա ձեզ հետ է։ Եղել է դեպքեր, որ դու քնած ժամանակ ասենք տեսնեք կամ ինչու ուրվականի պես ինչու արթուն ժամանակ տեսնեք իրեն։ Քնած ժամանակ եղել, որ երազ ես չէ։ Պարտեր եք սիրում շատ, ծաղիկներ։ Ես ֆլորիս դիզայներ եմ։ Ձեզ հարազատ բարգեղ ոչ մի բան չի ասում, անդադ ես էլ շատ բան ասեմ։ Ուրեմն իմ Պապո անունը Հարազատ է եղել, երբ ես ծնվել եմ, իմ անունն էլ եմ ուզեցել Հարազատ դնել, բայց այն ժամանակ ձախսում ասել են տենց անուն չկա, հարը կտրել են, Ազատն է մնացել, տենց Ազատ են դրել։ Նրան պետք է անվանակոչեին Հարազատ, սակայն անձնագրում կնքեցին Ազատ։ Եվ ով իմանար, որ անունը կարող է փոխել մարդու կյանքը, և մասնատված անունը ճակատագրական դարձավ մեր հերոսի համար։ Ազատության ձգտող Ազատ այդպես էլ իր կյանքում չգտավ Հարազատ մեկին։ Ասում եմ, եթե երկու հոգի երազում իրար տեսնում են, ուրեմն նրանք իրար հետ պետք է արթնանան։ Եթե ինչ-որ մի ուժեր կան, ինչ-որ մի մագիա կա, ինչ-որ մի բան կա, և եթե մտքերը նյութականացվում են, չգիտեմ, երևի ինքն էլ մտածի, կամ ինքն էլ ինչ-որ ման կա։ Պատանեկան տարիքում նա սիրահարվեց, և այդ սերը դարձավ մղձավանչ ողջ կյանքի համար։ Չիմ շատ է եղել, որ ես ուղակի քաղաքով թափառել եմ, հույս ունենալով, որ միտեղ կտեսնեմ նրան։ Երկար տարիներ իր սերը որոնող Ազատը երբեք չդադարեց հուսալ և հավատալ, որ մի օր գտնելու է նրան։ Մի անգամ ես տեսա, քայլում է մի հատ մուրացկան, կին եկավ սենց այն կինոյի պես, կախարդի պես, ինչ-որ մի բան ասեց, որը ես չհավատացի, բայց ասեցի, լավ, քեզ տամ։ Հետո քայլում ասում եմ, բայց ես չեմ տալի մուրացկանի փողը, ես ոնց եղավ, բայց ինչ-որ մի բան կա, որ մի բան պտի լինի այսօր։ Քայլում եմ ու հանգարցակի տեսնում իմ 100 տարվա ընկերոջը, որը էլի երկար տարիներ չեմ տեսել, որը ճանաչում է այդ աղջկան։ Ու տես նստած խոսում ենք, ես ինձ ասում եմ, բայց գիտես ինչ, սենց բան է եղա, այսօր մի բան լինելու է անպայման, ու ես զգում եմ, որ այդ աղջիկը գալիս է, բայց ես քարացած եմ, հրաժեշտ տվեցին, գնացին։ Հիմա ասենց ես որ ուշքի եկա, ու նենց մտացում եմ, որ պազակոնու ժանրը, այդ աղջիկը պետքա հետ կա։
Ու իրոք մեկ էլ տեսնեմ վերևից գալիս է։ Այդպես մի կերպ ես ասենց շրջվեցի, նայեցի մեր հայացքները մի ձև կպան, դեպի ընկերոջս ասացի, արի գնա հետևելի գոնե տես որտեղ են ապրում, ոչ մի հետ չկա, գնա մի ձև։ Գնաց, հետո զանգեց, ասեց, բա գիտես ինչ կորցրեցի, չգիտեմ։ Ոտենց էլի կորցրեցինք իրար։ Ճակատագրական հանդիպումը Ազատի համար դարձավ վերջինը։ Ազատը նրան այլևս չտեսավ։ Ու ես այդ աղջկանից ընդամենը անունը գիտեմ, ուրիշ ոչինչ չգիտեմ։ Իրանց հին տները քանդել են, թե չէ Ռուսաստաններ են գնացել եւ այլն։ Ես ինչ գիտեմ, ինքը ողջ է, առողջ է, ինչով է զբաղվում։ Նա վերջերս իր տանից լսում է ոտնաձայներ, անծանոթ երևույթի ներկայություն։ Արդյոք այդ ամենը կապ ունի այդ կնոջ առեղծվածային կերպարի հետ, թե դա լոկ Ազատի երևակայությունն է։ Բյուրովեցի մասնագետները այսօր Ազատի միակ հույսն են։ Նա վստահեց մեզ և կիսվեց իր պատմությամբ, հավատալով, որ վերջապես կգտնի նրան։ Իսկան տարի է անցել, ես ոչ մի ակնկալիք չունեմ, բայց ուզում եմ տեսնել, որ մի ձև այս հարցը պատասխան ունենա և թեկուս իմ հանգստության համար։ Մեկ էլ, եթե հնարավոր լինի, տեսնեմ այս ձայները, աղմուկները ինչից է լինում և մի գուցե դա ինչ-որ կապ ունի այդ իմ փնտրտուքներին։ Սա Ազատն է, Ազատ ստեղծագործող նկարիչ, սակայն նա Ազատ չէ սեփական ներաշխարում, նա սահմանափակելով իր ազատությունը, մտքում և սրտում ստեղծելով իր մուսային, շուրջ 20 տարի է չի կարողանում մոռանալ պատանեկան տարիների իր սիրուն։ Այսօր այդ սերը դարձել է խոչընդոտ։ Առաջին հայացքից տպավորությունն այնպիսին է, որ այս պատմությունը լոկ Ազատի երևակայության ծնունդն է։ Սակայն Ազատի բարեկամուհին այս պատմությունը փոքրինչ հստակեցրեց։ Ինձ թվում է, թե դա Ազատի երևակայության արդյունքն է, այսինքն ինքը ինչ որտեղ հնարում է այդ կերպարը իր երազներում, եթերային ինչ որ էակի պատկերացնում, բայց հետո կամաց-կամաց չէ հասկացա, որ դա իրականություն է, իսկապես Ազատը փնտրում է այդ աղջկան։ Շուրջ 20 երկար ու ձիգ տարիներ ոչ մի վայրկյան չդադարելով սիրել իր պատանեկան սիրուն, Ազատի կյանքն այսօր մղձավանջի է վերածվել։ Արվեստագետ այս տղան վերջապես որոշել է առերեսվել իր մուսայի հետ։ Նա այդ կնոջ մասին չգիտի ոչինչ, որտեղ է նա, ինչ տեսք ունի, ամուսնացած է թե ոչ, գիտի միայն անունը։ Շատ ավելի տեղեկություն նա ակնկալում է ստանալ էքստրասենսներից։ Այսօր բյուրոյի փորձագետներն իրենց առաջ ունեն երկու խնդիր՝ տալ հնարավորինս շատ տեղեկություն Ազատի սիրո մասին և բացահայտել նրա տան աներևույթ արարածին։ Էքստրասենս Ռաֆայել Սարգսյանը վստահ է, որ Ազատի հետ անհասկանալի բաներ են կատարվում։ Նա առաջինը շտապեց օգնելու։ Բարև ձեզ, համեցեք, սա իմ արվեստանոցն է։ Էքստրասենսը որոշ ժամանակ մնալով ներսում ոչինչ չասաց։ Նա քայլերն ուղեց դեպի դուրս, դեպի պատշգամբ։ Գնաց և կանգ առավ արվեստանոցի ետնամասում գտնվող երկար տարիներ անուշադրության մատնված տանիքի առաջ։ Ինչու էքստրասենսը հենց այդտեղ կանգ առավ։ Պարոն Ռաֆայել, այնտեղից այդ ձայները, որ գալիս։ Գնանք երկու բառից խոսեն, մի հատ էլ մտնեն։ Ռաֆայելը տարօրինակ ինչ-որ բան զգաց, սակայն ոչինչ չասելով վերադարձավ արվեստանոց։ Այստեղ կա հոգի, այդ 100% ու են մահացած հոգի և երիտասարդ։ Ինքը շատ երիտասարդ է մահացել, սերը հավանական է և աղջիկ կլինի, և հոգին մնացել է այստեղ։ Կարող է շխկոց լինի, ինչ-որ ոնց նա քայլ ձայն լսել, ոնց որ մարդ է քայլում, ոնց որ պատի այսպես խփեն։ Ռաֆայելը հենց նոր նկարագրեց այն երևույթները, որոնք իսկապես տեղի են ունենում Ազատի արվեստանոցի տանիքում։ Էքստրասենսը վստահ է, որ այդ տարածքում տան հին բնակիչներից ինչ-որ կնոջ հոգի է հանգրվանել։ Պարոն Ազատը ասաց, որ երբ որ ես այնտեղ հարց տվեցի, ասեցի, դուք տեղափոխվել եք, թե այդտեղ եք մեծացել, ինքը ասաց, այստեղ եմ մեծացել։ Ազատը էքստրասենսներին պատմել էր, որ նա ծնվել և մեծացել է այդ տանը, սակայն Ռաֆայելը համոզված է, որ Ազատը խաբում է։ Սա սարի թաղն է,
Երևան քաղաքի ամենակոլորիտային թաղամասերից մեկը, ինքնատիպ ինչպես իր բնակիչները։ Ազատը 1 տարեկան է եղել, երբ ծնողների հետ տեղափոխվել է այս տուն։ Հետագայում հենց այս տանը ծնվել են նրա երկու կրտսեր եղբայրները։ Տան ձեղնահարկում Ազատն իր համար արվեստանոց է կառուցել և հիմնական ժամանակը հենց այդ տեղ է անցկացնում։ Սակայն թե ովքեր են եղել տան հին տերերը, այդ մասին Ազատը ոչինչ չգիտի։ Եղած ինֆորմացիան էլ շատ կցկտուր է, հարևաններից է լսել։ Հետագայում մեր նկարահանումներից հետո հետաքրքրվել և պարզել է, որ այո, իսկապես այդ տանը մի երիտասարդ աղջիկ է բնակվել, ով 18 տարեկան հասակում քաղցկեղից մահացել է։ Այո, ես չեմ սխալվում, այստեղ հին Արնողի, ում որ դուք գնել եք այդ տունը, այդտեղի այդ մահացած մարդու հոգին է։ Դուք ասացիք բարի է հոգին։ Ձեր հանդեպ այո։ Եթե բարի է, ես դեմ չեմ, թող մնա։ Ներողություն, ձեր հանդեպ այո, բայց մյուս ձեր հարազատների նկատմամբ կարող եմ ասել ոչ։ Ազատը թույլ չտվեց խոսել իր ընտանիքից, նա ընթացք չտալով անմիջապես փակեց այդ թեման։ Իմ մասին ինչ կասեք, իմ մասին։ Դուք ձեր երեխեքին շատ եք սիրում, բայց երեխեքը ձեզ մոտ չեն, հեռու են ձեզանից։ Դուք ուզում եք այցելեք տեսնելու, ձեզ թույլ չեն տալիս։ Չէ, չկա այդպես բան, նման բան չկա։ Բայց երեխեքը ձեր մոտ չեն, ինչ որ ես հեռու եմ տեսնում։ Դե հա, պարզ է, հիմա իմ մոտ չեն, դա թեմա չի, որ մենք շարունակենք, ծաղկացնենք։ Էքստրասենս Ռաֆայելի կողմից հնչեցրած յուրաքանչյուր բացահայտում Ազատի կողմից արգելվեց։ Նա եկել է օգնելու, սակայն նրան թույլ չեն տալիս։ Եթե թույլ չեն տալիս խոսել, հմուտ էքստրասենսին մնում է գործել, զարմացնել և ապացուցել։ Այստեղ տան մեջ կա թուղթուկիր։ Ես չգիտեմ դուք դա ոնց եք ընդունում։ Դուք կարող եք դա գտնել, հանել։ Հիմա կնայեմ, կաշխատեմ, կհանենք։ Իսկ ով է դա արել, դու կարող եք բացահայտել։ Միատ դեպուր հանեմ, նոր այդ վաղ կարող եմ ասել։ Լավ, լավ։ Էքստրասենսը դուրս եկավ պատշգամբ և քայլերը նրան դարձյալ բերեցին հին խորդանոցի մոտ։ Սա շատ հին տուն է, շատ հին կտուր է, չգիտեմ, եթե դուք տեսնում եք, այ հիմա ստեղ է։ Վստահ, որ հենց այդ քանդված հին փոշոտ փայտերի արանքում է պահված սև մոգության ապացույցը, հեռահաղորդիչը վստահ սկսեց փնտրել այն։ Այստեղ ընդհանրապես մեր օրոք մարդ չի մտե, օտար մարդ։ Ես չգիտեմ, ստեից հիմա լավ սիգնալ է գալիս, որ հաստատ ստեղ կա։ Էքստրասենսներն ասում են, որ սև մոգության հետ կապ ունեցած ցանկացած իր հիմնականում պահում են տան հիմքերի մոտ կամ հողի մեջ, նաև տան նկուղում և կտուրում։ Անգրագետ կախարդները այն թաքցնում են անկողնային պարագաներում, պահարաններում կամ կենցաղի հետ կապված այլ պարագաներում։ Առավել հմուտները և իրենց գործի լավ վարպետները ոչ մի տեղ ոչինչ չեն թաքցնում։ Իրենց սև գործն անում են լոկ էներգետիկ դաշտը ճիշտ ուղորդելով դեպի զոհը։ Ըստ Ռաֆայելի, Ազատի դեպքում գիրը պահված է տանիքի հիմքում, հին փայտերի արանքում։ Ռաֆայելը շատ երկար փնտրեց։ Խառնի ճաղանչ փայտերի արանքում այն էլ մթության մեջ բարդ է աշխատելը, սակայն Ռաֆայելի համար չկա ոչ մի պատնեշ և տհաճ կապոցը նրա ձեռքում է։ Այդ ինչ ա։ Հիմա կգանք կնայեք։ Ես տենց բաների չգիտեմ, չեմ ուզում ֆորանամ, չեմ ուզում ծանրաբեռնեմ, չեմ ուզում կասկածեմ։ Դա ձեր անձնական գործն ա, դուք եք դա բան չի դա։ Դուք առաջինը լարվածությունը ձեր մոտ գիշնի, թուլություն, դուք հանգիստ կզգաք և ինչ որ վերաբերում է այդ աղջկա այդ պրոցեսով, ես ձեզ արդեն առաջարկեցի, դուք եք ասի։ Շատ լավ, շատ լավ։ Ես էդի կանեմ այնպես, ինչպես որ դուք ցանկանում եք։ Շատ լավ։ Եվ դա կլինի փաստ։ Ճիշտ ասած, այդ թուղթուկիր ասածներին չեմ հավատում, ես նույնիսկ չեմ էլ ուզում նայել, չեմ էլ ուզում տեսնել դա, չեմ ուզում այդ կասկածը ինձ հետո քրքրելու ա, մենք մի բանից ազատվում ենք, այն մի բանով ենք զինվում, այդ կասկածով, հիմա էլ ես չեմ փորձելու իմ շրջապատում մանգալ դավաճաններ։
Մի խոսքով այդ թեման ասացինք, հասկացանք, վերջացրինք։ Ազատը ոչինչ չի ուզում տեսնել եւ ոչինչ չի ուզում լսել։ Նա ոչ մի կերպ չի ցանկանում նայել իրականության աչքերին, առավել ևս գնահատել էքստրասենսի աշխատանքը։ Եթե տվյալ անձնավորությունը, որ ասում է, եթե չեմ ընդունում, ես ընդհանրացք չեմ տալիս եւ չեմ բացատրում դրա հետևանքները, որտեղ ինքը չի ուզում։ Իսկ ասել եմ, որ արդեն դա ավելորդություն է։ Իսկ զայներն էլ ես կարող եմ նմանապես էլի հանել։ Ես հետի որ հանեմ, հետի արդեն ինքը կտենա, որ սրանք էլ չկան։ Բայց հիմա թող չլինի, հա, մի հատ ուրիշ փորձագետներին էլ լսենք, միգուցե նրանք մի ուրիշ բան ասեն, միգուցե դա պետք է որ լինի, դուք հիմա հանեք ու այդ դատարկությունը էլ չկարողանաք լցնել։ Ոչ, դատարկություն ձեր մոտ հանգստություն կլինի։ Ես ցանկանում եմ մյուս փորձագետներին էլ լսել, այո, տեսնենք նրանք ինչ կասեն։ Ռաֆայելն իր գործն ավարտեց այդ տարածքում, սակայն նա դժգոհ է։ Եթե տվյալ անձնավորությունը դու քո օգնությունն ես առաջարկում, ուզում ես բացատրես դրա հետևանքները եւ ինքա կտրուկ ասմատային չտարքում, ես շարունակություն չեմ տալիս։ Ռաֆայելը ազատի միայնությունը կապես թուղթ ու գրի հետ։ Եթե վերլուծենք նրա կարգավիճակը, այսօր նա միայնակ է, ամուսնալուծված եւ սիրահարված իրիս կողմից ստեղծած կերպարի։ Ազատի սիրո որոնումները շարունակվում են։ Հերթը էքստրասենս Հերբերտինն է։ Բարձր Ազատ ջան, ես եկել եմ, որ ձեր հուզող հարցերին որևէ լուծում տանք միասին։ Անցեք։ Հերբերտի ուշադրությունը գրավեց պատից կախված ահա այս նկարը։ Ինձ միանգամից այս նկարը ուզեց, դուք շատ հիասթափված եք, ինչ որ եղել այդ պային նկարելու։ Ձեզ նկարը վաղուց է եղել, ես նույնիսկ չեմ հիշում ինչ հոգեվիճակներում եմ եղել այս նկարի ժամանակ։ Ինքը մի քիչ ագոնիայի տեսք ունի, ես չգիտեմ, մի անգամից ինձ խոսեց, որ դուք կարող ես ինչ որ մի հատ հանկարծակի մահ եք ունեցել այդ դրա հետ կապվում։ Ինչ հանկարծակի մահվան մասին է խոսքը։ Ազատը ոչ ոքի չի մտաբերում, աշխատանքը վաղ շրջանի ստեղծագործություն է։ Ես մտա ինչ որ կայծով խփեց ականջիս, ոնց որ ինչ որ մի բան են չէր։ Դե կարող է, միգուցե ես չեմ հիմա հիշում, բայց ինքը բոլոր դեպքում ուրախ նկար չի։ Որոշ ժամանակ անց Ազատը մտաբերեց հանկարծամահ եղած անծանոթ տղայի պատմությունը եւ փաստեց, որ այո, Հերբերտի մատնանշած նկարը նկարել է այդ դեպքից մի քանի օր անց։ Երևի 20 տարեկան էի, մենք ունեինք ընդհանուր ընկերներ, որոնք այդ տարիքում 20 տարեկանում երկուսն էլ հանկարծամահ եղան։ Բժիշկներն էլ չիմացան դա ինչի ծեղով։ Գիտեք, դուք բնավորությամբ շատ լավատես եք, բացի տարբերություն ձեր լավատեսությանը, դուք անընդհատ ինչ-որ դավաճանների եք բախվում, անընդհատ ինչ-որ փորձանքների, որ ձեզ ձեր մոտիկներն են փորձում պատճառել։ Հիմա էլ ոչ։ Ես կարող եմ ասել, որ իմ շրջապատում ով հնարավորություն ունեցել է ինձ դավաճանել, նույնիսկ մտածել եմ, որ միգուցե դա իմ խնդիրն է։ Ես միշտ ավելի եմ սիրել, ես ավելի եմ տրվել, ավելի ես չեմ սпасել, որ ուզեն, որպեսզի ես տամ, եւ շատերի մոտ թվացել է, ես տալիս եմ, որովհետեւ պարտավոր եմ տալ։ Բայց մի բան է մխիթարում ինձ, որ այդ մարդիկ հիմա միելի միայնակ են, այսինքն չունենալով ինձ ընկեր, ես չի որ իրանց շրջապատում են տասնյակ ընկերներ, ես նրանց միակ ընկերն էի, հիմա նրանք արդեն մենակ են։ Վերջապես անցնելով բուն գործին, Տարոլոգ Հերբերտը Տարոյի կապից հանեց առաջին քարտը։ Սա ինքը տպավորել է հենց երիտասարդ վիճակով իր կերպար, իր սիլուետը, գեղեցկությունը, հեզությունը, ու ասենց ձեր մոտ ուղեղում դաջված կա մնացել։ Այնուամենայնիվ, եթե դուք ցանկություն ունեք իրոք գտնելու ձեր սիրոց էակին, մենք կարող ենք ինչ որ կերպով ձեզ աջակցել, օգնել, փորձել։ Ես մի հատ փոքրիկ բան եմ ուզում քարտերով անեմ, թե եզրակացություն անենք, թե ոնց ենք մեր ուրվագիծը գծում, որ շարժվենք այդ ուրվագծով։ Իրականում մենք ասում ենք, որ ինքը իրոք կա, ու ինքը գոյություն ունի, ու ինքը ինչ որ կարող է նույնիսկ ինչ որ պաշտոնավոր, բայց երեխեքի հետ գործ ունի, առնչություն ունի երեխեքի հետ։ Ես աստղը ցույց է տալի, որ ինքը այդքան էլ հեռու չի մեզանից հիմա։ Մենք կարող է երկնքում իրան ման գանք, բայց ինքը
շատ մոտիկ է մեզանից, նույնիսկ կարող է հնարավոր լինի մի զանգով որոշենք, թե ինքը որտեղ է հիմա։ Դարոյի օգնությամբ Հերբերտը պարզեց, որ Ազատի կորցրած սերը աշխատում է երեխաների հետ, սակայն երեխաների հետ աշխատել հասկացությունը բավականին ծավալուն թեմա է։ Մանուկների խորը ինչ-որ մասնագետ, հիվանդանոցում բժիշկ, պարի մասնագետ, կարող դպրոցում լինել, մանկապարտեզում, հասկանում եք։ Ես հիմա առաջարկում եմ այս քարերը արդեն, քանի որ հավաքել ենք, մի 7 թուղթ կտրենք, ես Մայտնիկով ամեն մեկի վրա զննելով ստուգեմ, թե որ տարբերակին ենք մենք հանգում։ Հերբերտը թղթի վրա գրեց տարբեր կանացի մասնագիտություններ կապված երեխաների հետ, իսկ նման իրավիճակում էլ էքսասենսին կոգնի Մայատնիկը։ Իսկ Մայատնիկը դա մոգական մի գործիք է, որից օգնություն են խնդրում ոչ միայն մոգերն ու կախարդները, այլև սովորական մարդիկ, ովքեր վաղուց իրենց մեջ պարզել են տիեզերական մեծ ուժի ազդեցությունը։ Իսկ Մայատնիկի հոսքի ուղղությունը կառավարվում է հենց տիեզերքից, և նմանկերպ խնդրին լուծում տալը էքստասենսի կարծիքով ամենաճիշտ որոշումն էր։ Ինքը ասում է ոչ։ Սենց բացառելով շարունակում ենք առաջ։ Սա խորմեստերն է, մանկական խորմեստեր, սա էլ պարզ երևում է, որ ոչ, բժիշկ։ Դե, քանի որ տեսանք, որ այոն սա է, էլ հիմա չունի, մնացածը ևի շարունակել։ Քանի որ մենք օգնորոշվեցինք, թե որ նա բժիշկ է, մենք կարող ենք ուղղակի հում կատարել, որ ինքը կարող է կամ գինեկոլոգ բժիշկ լինի, կամ ակուշեր բժիշկ լինի, կամ պեդիատր։ Ես չգիտեմ ինչի, ներքուս ձայնով եզրահանգում եմ գինեկոլոգի։ Մեր օղակը այսքան մեծ օղակից նեղվեց, նեղացավ, դարձավ շատ փոքր օղակ։ Ստեղ մնաց ուղղակի ճշտել, թե որ հիվանդանոցում է, և ճշտել անունը։ Երբ Հերբերտ ասեց, որ նա բժշկ ու ակուշերա, ես զարմացած ոչ մեկին չէի ասել դա, այո, նա սովորում էր բժշկական ինստիտուտում, հնարավոր է նա հիմա բժշկ ու ակուշերա, միգուցե, բայց ես վախեցա ու կանգնեցի նրան։ Էքսասենս Հերբերտը վստահ է, որ Ազատի կորսված սերը ապրում և աշխատում է Երևան քաղաքում, նա գինեկոլոգ մանկաբարձ է և բնակվում է մոտակայքում, սակայն Հերբերտի բացահայտումները կարծես թե Ազատին ոչինչ չասացին։ Եղել է վիճակներ, որ կանգնած եմ եղել ինչ-որ մահի անդունդի եզրին։ Հա, անդունդի եզրին եղել է տենց բաներ։ Եղել է, բայց դա եղել է 7000 տարիքում։ Ինչ ա եղել, զարմացրեք ինձ, անենց բան ասեք, որ դանակի վիճակ։ Հա, եղել է տենց մի բան, ես չեմ սիրում դանակ, բայց դա իր նախապատմությունն ունի։ Ինչ ա եղել։ Հերբերտը որքան դիպուկ բացահայտումներ էր անում, այնքան Ազատը ավելի էր վրդովում։ Միևնույն է, նա էքստասենսներին չի հավատում։ Դուք ինչ-որ մուսուլմանական երկրում գնացել եք հանգստանալու, և ինչ-որ տենց դեպք ա եղել, ձեզ ուզեցել են սպանել։ Ստամբուլում, չգիտեմ, ղազախ էր, ինչ էր, բայց մուսուլման էր, նրա հետ ինչ-որ ման էին գալիս և կորանք, հանգարցակի հարց ու փորձ անելով մտանք մի հատ խանութ, որտեղ սենց իրոք նստած էին ագրեսիվ դասական թուրքեր, Ղարաբաղ բան սենց բաներ էին ասում, ու ես այդ պահին չդիմացա, ասեցի հիմա թարգմանի, ասեցի անձամբ իմ համար, բոլոր մարդիկ էլ նույն են, իմ համար ազգություն ունեն զինվորները և քաղաքական գործիչները, եթե դուք զինվոր եք, ես էլ եմ զինվոր, հարց չկա, բայց եթե դուք ուղղակի ժողովուրդ եք, ես էլ եմ ժողովուրդ, մենք իրար հետ կիսելու բան չունենք։ Իմ բախտից այդ մարդիկ ռադիկալ ինչ-որ մտածելակերպի մարդիկ չէին, իրար հետ խոսացին, հա դե ճիշտ են ասում, և այլն, և այլն։ Հա, դուք կներեք, ընդհատեմ, դուք ասել եք, որ Աստված բոլորի համար մեկ է։ Չէ, ես դες բան չեմ ասել։ Вы что-то утаиваете, извините. Это ваше личное, но вы что-то утаиваете, я не могу его открыть. Тем более, ваши все это личные вопросы, я не могу их открыть. Հետաքրքիր է Ազատի տրամադրվածությունը, այդքան դիպուկ համընկնումներին նման սառնասիրտ պատասխաններ։
Հերբերտին նույնպես ինչպես եւ Ռաֆայելին դուր չեկավ ազատի արձագանքը։ Ես ուղղակի զարմանում եմ, թե ինչի է ինքը ինձ կանչել, մեզ կանչել, որ պետք է ամբողջը այդ ընթացքում լռել եւ ոչ մի բան չասել, կոլապսի մեջ ընկել ու ոչ մի բան ընդհանրապես ոչ իր մասին թողեց ասել, ոչ իր սիրած երեխայի մասին, որ ինքն էլ գուրգուրում էր ուզում էր գտնել։ Ինչի՞ եմ ես այդտեղ ընդհանրապես եկել այսօր։ Եթե ես ոչ մի բան չպետքա բացահայտեի, ոչ մի բան չպետքա ջրի երես անեի, Հերբերտի հետ չստացվեց երկխոսության մտնել, չգիտեմ, միգուցե այն առաջի փորձագետի ճիշտ այս ցույց տվեցի, որ չեմ հավատում իմ համար միևնույնն է դա, բայց դա տենց ես հիմա մտքերով հեռու եմ ու երևի դրա համար չստացվեց զրուցել։ Գուրգեն ջան, ինչ կարող եմ ասել, ես դուրս եկա այդտեղից, ոչ մի կոնտակտ չկարողացա հետ հաստատել, ինքը մտել է բլոկի մեջ, կոլապսի մեջ ու ոչ մի բան չի ասում, ոչ մի բան չկարողացա իրենց գործել, միակ երկու բանը որ կարողացա հաստատել, այդ որ ինքը հիմա այդ աղջիկը Հայաստանում է, ինքը բժիշկ է, գինեկոլոգ է ու վերջ։ Լավ, շատ լավ, տեսնենք։ Մնաց անոնը ու մնացածը չգիտեմ, կկարողանաս հետ համագործակցես, թե ոչ, այդ արդեն շատ դժվար է։ Բարև ձեզ։ Ողջույն, ահա ձեր արվեստանոցում ենք հետո։ Բյուրո 6-ի ամբողջ այս շրջանում մեր աշխատանքի թերևս դուք հետաքրքիր ձևով առանձնանում եք բոլորից, քանի որ բոլորը գալիս են ինչ-որ հարցերով, խնդիրներով։ Ձեր պարագայում ոչ միայն խնդիր չկա, այլև ամեն ինչ ավելի գեղեցիկ է։ Ստեղծագործական կրիզիս հասկացողությունն է ձեր մոտ, բայց դա էլ է ծածկելու հետևանքներ։ Դուք հերթական, այ տեսեք ինչպես եք նկարում, ծածկում եք, ծածկում եք, ծածկում եք, ուռացնում եք միտեղ, ամբողջը սա ձեր ներաշխարհն է։ Միշտ նկարիչը նկարում է այն, ինչ որ ինքը կա։ Հիմա այսքանից հետո դուք ցանկանում եք այդ կնոջը գտնել։ Ինչ եք կարծում։ Անկեղծ։ Ես ցանկանում եմ։ Ես նույնիսկ ցանկանակ իր այդ խոսալ։ Իհարկե։ Մի կարծ ձեր ամենասիրած երաժշտություններից մեկն ենք տնում։ Փորձենք ալֆա վիճակի մեջ գցելով մի փոքր միասին գոնե անունը գտնենք այդ մարդու։ Գիտեք, ես համաձայն եք, թե՞ չէ։ Եկեք անուններ չասենք։ Հետաքրքիր է, ինչու է այդ դեպքում Ազատը իր արվեստանոց հրավիրել էքստրասենսներին, եթե ոչ մի կերպ ընթարաշ չի գնում նրանց։ Իսկ վերջինիս տրամադրվածությունն էլ աննկատ չի մնում մասնագետների կողմից։ Արդյունքում նրանց համատեղ աշխատանքը չի ստացվում։ Կենթանի է, այսպես մուսան իդեալական կերպ։ Այո, կենթանի է, կա ապրումը։ Քանի որ Ազատը նույնիսկ չցանկացավ չառնչվելու, չհանդիպելու իր իդեալին, այն կերպարին, որը շարունակական ներկայությունը ունի իր կյանքում, ես ուղղակի չցանկացա ամեն ինչը խորանալ, խորացնել, անունների հետևից ընկնել, ինչ-որ փնտրել մարդու կամ որտեղ է ապրում, կենթանի է թե կենթանի չէ, այսպես այս հարցերի մեջ չխորացանք, որովհետև հենց Ազատին դա անհրաժեշտ չէր։ Բայց նրանք բոլորը ճշմարիտ բաներ ասեցին, դրա համար չեմ թողնում, որ շարունակեն, մի բլոկ է, որը չի թողնում, որպեսզի ես բացվեմ, եւ չի թողնում, երևի որ դիմացինը բացվի եւ ասի այն ինչ որ ես ուզում եմ լսեմ։ Միգուցե դա վախա, որ նա կարողա մի բան ասի, որ ես չեմ ուզում լսել։ Հիմա ես ուզում եմ հարցնել կոնկրետ, ձեր պրոբլեմն ինչու՞մն է կայանում, ինչն է ձեզ հուզում, տանջում, որ ինքը զուգահեռ ապրում է։ Գիրո կնոջ կարիք ունեք, բայց հոգատար կնոջ կարիք, որ սերտա, գորգորանք եւ ուշադրություն, ինչպես ծնողն է լինում իր տղային, իր երեխային, սա է ձեզ պետք։ Կնամեծ արեք, կին սիրող եք, բայց ոչ չարաշահով, գիրենով ապրել եք, ինքից ես չակերտավորը պլատոնական սերով ապրել եք առանց շոշափելու։ Ես եթե ձեր կտավնեն է, ես տեսնում եմ ամենքի մեծ սեր ու կյանք կա, որտեղ բոլոր ձեր ծառերը ծաղկել են, դա արդեն սեր է նշանակում, որ ծառերի հետևը մի քիչ թաքնված տեսեք տներ է, դա արդեն տուն, ընտանիք հասկացողությունն է, որ դուք դրա կարիք շատ-շատ ունեք, իսկ դուք աղոթքներ անում եք։ Չէ, ես աթեիստ եմ։ Այսինքն տիրոջը չեք հավատում, այդ ձեր իրավունքն է։ Հիմա կանգ ձեր հուզող հարցին, եթե դու կտենց ուզում եք գիրո գիրո կետ աղջկան գտնել,
կնոջ ինքը կին է հիմա, համառորեն գնացեք գթեք, բայց հարց կա, արժի արդյոք, որտեվ կյանքում ամեն ինչը պետք է ունենան նպատակ, եթե գտնեք, ինչ պետք է անեք, մի գուցե հիաստափեք ու ձեր գեղեցիկ այդ երազը կորի, ու էլ չկարողանաք նման բաներ նկարել։ Ես չեմ կարող ասել, որ 17 տարի հետո այդ կինը կհայտնվի ու դու իր հետ պետք է կյանք շարունակես, որտեղ ես դա չեմ տեսել, չես շարունակել իր հետ։ Որտեղ քեզ ուրիշ բան է սպասվում, ուրիշ կին, որ ինքդ պետք է դու գտնես, ինքը ոնց որ ճանապարհ ենք գալու։ Չգիտեմ։ Բա որ հիաստափեք։ Էթող հիաստափեմ։ Բա որ ձերս կտավները հետ չհամարվի արդ։ Ես այնքան եմ հիասթափվում կյանքում, որ մի հիասթափությունը այդ հիասթափությունները դրա հետ մի կապ է, ձեր այդ աղջկա կերպարի համար ենք մենք եկել ըստեղ։ Մի գուցե հենց ես հաղորդումը նրա համար է, որ դու կողմ նորոշվեք, պետքա թե պետք չէ։ Այդ աղջիկը 17 տարին լեռանալուց հետո ինքը ի հայտ ա գալու։ Ի հայտ մի գուցե մի ինֆորմացիա լսեք, մի գուցե տեսնեք ու ձեզ տա հիասթափություն։ Եթե ես ենթադրենք, լավ չփնտրեմ, այդ ձեր ասած կերպարի մեջ լինի, Եա ինչքան կարա լինի, մինչև կյանքի վերջ։ Ոչ, բա արդեն վերջանում է։ Լյուսիան Ազատի կերպարը երկար վերլուծեց, սակայն նկատելով գետնին դրված Դոն Քիշոտի նկարը, այն անմիջապես ասոցացրեց Ազատի կերպարի հետ։ Էլի դու քեզ ես թախտոտ թախծոտ աչքեր, ես ճրաղացը, մեկ Դոն Քիշոտը այստեղ կանգնել, մեկ է եղել ճրաղացի մոտ, այդի քո կյանքի անիվն է, թե կան ասել պտտվում, պտտվիր, պտտվիր ճրաղաց, այդ վիճակն է գալիս։ Ու ամեն տեղ ինքը կա, տես, ամեն տեղ դու կաս, ես ամեն տեղ եմ և ամեն ուր, բայց ոչ մի տեղ, ես էլ է հետա, կարոտ կաս տեղ, իրոք սիրո, ընտանիքի, կարոտը կա։ Հոգեբանները հիմնականում աշխատում են վերլուծելով նկարները, նրանք պնդում են, որ նկարների միջոցով դուրս է բերվում ենթագիտակցության մեջ թաքնված իրականությունը, Եվ ցանկացած լավ մասնագետ միայն նկարը ուսումնասիրելով դիմացինից դուրս կբերի ինչ ցանկանա։ Դու քո կտավները դա է ասում։ Քեզ սեր, ջերմությունն ընտանիք, պարս տալիս է, հլը քո տներն այս, սաղ պատոնները փակ է, բալկոնը դատարկ, սաղ դուրը փակ, ամեն ինչ փակ, բաց արա, ես ինչ կլիտ կա այս տարի բանտի, բաց արա սա, բացի ու մտի մեջ է։ Քեզ դա է պետք, տրված է, որովհետև դու մեծ չես դեր տարիքով։ Հասկացանք։ Լյուսիան այսօր զարմացրեց մեզ, նա առաջնորդվեց ոչ թե իր մասնագիտական գրքերով, այլ նկարների պատկերներով։ Ես ստեղ տեսա ինչ-որ մեկը քո կյանքը քարկոծել է, ինչքան էլ դու ասես ես աթեիստ եմ ու ինչ էլ պահի տակ, որտև ես գիտեմ արվեստագետներին, լուսանեկավ ինքն էլ չի զգում ինչ-որ ինչպես է վերցինը շարժում, արդեն խաչը դուրս եկավ, թեկուզ վերցնեն հողմահացը, ինքը քո պաշտպանն է։ Այ ինքնա խաչնա պաշտպանել, որ այս մարդը քեզ միջև վեր ցավ չի պատճառել, բայց ինքը կար, ինքը ջնջվելու է, որտեղ իրա ոչինչ չի երևում, ոչ դեմք է երևում, ոչ կերպար, ոչ մի բան, մի ոտքն էլ չկա, ես գիտեմ որ կա, դե ոտքի պրոբլեմ ունի ինքը քեզ, այդ մարդը կոլոտ, անդուր կերպարա չառած աչքերով, ինքը լավ չի։ Բայց այդ մարդը կա հիմա։ Բոլորը Հայաստանում չլինի, բայց ինքը սևի մեջ է սա։ Կա տենց մարդ։ Այ ինքը չի ուզում ասի, որովհետև ինքը վախենում է ճշմարտություն լսելուց, ես ասի չէ, բոլոր տղամարդիկ վախենում են, դրա համար էլ կանայք իրանց տղամարդկան չեն թողում գնալ գշակների մոտ։ Աստղաբանը այսօր միակն էր, ում խոսքերի հետ Ազատը համաձայնվում էր, երբեմն հուզվում, թե ով է այդ կախ կինը Ազատը չմեկնաբանեց, սակայն չհերքեց նույնպես։ Այս որ մաքրվում է, խաչը քեզ պահում է, ինքը լաց է լինում, ու սա որ արևը կա, տես հետևն է, ինքը կգա, այսպես կփակի ու այդ կամարը քեզ պաշտպանա, ու քո այդ թախծոտ աչքերը կսկսեն ժպտալ, ու տեսնես ինչքան լավ կլինի քեզ մոտ։ Շատ լավ ավարտ էր, շատ դրական, ինչ-որ հանգստություն է կավին վրա, և մտածելու առիթ տվեց։ Ես այս մի անգամից ոչինչ չեմ կարող ասել։ Ես ուզեցա ով ինչքանով ես կարողացա ձեզ օգնել ու օգնեմ իր հայ բոլոր տղամարդկանց։
Տիկին Լուսյան շատ ճիշտ բաներ ասեց, ճիշտաշատ բաներ ես եթերով չեմ կարող ասել, բայց ես գիտեմ։ Այսօր բյուրովեցի մասնագետներն իրենց գործը ավարտված չհամարեցին եւ հետդարձի ճանապարհին կրքերը բորբոքվեցին։ Մեծ խալ էր թույլ տվել, որ դիմել էր մեծ։ Նա պետք է ավելի ցածր մակարդակի մարդկանց դիմեր եւ ինքը կստանար դրական պատասխան։ Ինք ամեն ինչ էլ տեղյակ էր, ուղղակի չէր ուզում ձեր ասածները ընդունել, վախենալով ճշմարտություն իմանալուց, ես միայն տակ ասեմ։ Բյուրովեցի փորձագետները հուսահատված են, նրանց թույլ չեն տվել աշխատել։ Այդպես էլ զայրացած այսօրվա հյուրի վրա նրանք լքեցին սարի թաղը։ Ազատը, ով այդքան անհավատորեն վերաբերվեց մասնագետների աշխատանքին, բացահայտումներին, սև մոգության հետ կապ ունեցող ապացույցներին, էքստասենսների հեռանալուց հետո ականատեսը եղավ իր կյանքի ամեն նորորվա իսկապես նոր դրական փոփոխությունների։ Նրա կողքին հայտնվեց մեկ այլ սիրելի կին, սակայն ոչ նրա մտքում, այլ անմիջապես նրա կյանքում։ Ազատի նեգատիվ դժգոհությունները Facebook-ում վերափոխվեցին լավատեսական գրությունների, սակայն այդ ամենը էքստասենսների վերքերին սպեղանի չեղան։ Նրանք որոշեցին ամեն գնով գտնել Ազատի երբեմնի սիրուն, ապացուցել, որ կարող է, չնայած այն համոզմունքին, որ Ազատի վաղեմի սիրու հետ հանդիպելը նրա մոտ ոչինչ չի փոխի, բայց միևնույնն է, հանձն առան իրենց առաքելությունը իրականացնելու։ Հերբերտի նախնական բացահայտումների արդյունքում պարզ էր դարձել, որ այդ կինը բժշկուհի է եւ աշխատում է Բուշ հաստատությունում։ Էզոթերիկ Գուրգեն Հովանիսյանի օգնությամբ որոշակի ինֆորմացիա ստացանք Բուշ հաստատության գտնվելու տարածքի մասին։ Ազատի բարեկամուհին էլ մեզ հուշեց այդ կնոջ անունը, որ Ազատի խնդրանքով չենք բարձրացայինի։ Իսկ մնացյալը դիտեք ինքներդ։ Շուրջ 2 օր անդադար փնտրտուքների շնորհիվ մենք գտանք մի բժշկուհու, ում տարիքը, արտաքին տվյալներն ու մասնագիտությունը համապատասխանում էր էքստասենսների նկարագրած կերպարին։ Նրանք գաղտնի նկարահանեցինք եւ մոտակա տարածքում Ազատի հետ հանդիպում կազմակերպեցինք։ Ազատի հոգեվիճակից կարծում ենք արդեն պարզ է, որ տեսանյութի միջի կինը հենց նա է, ում այդքան տարի փափագել է տեսնել նա։ Մեծացել է։ Չունի մեծացել քիչ։ Ադե դե անցյալը թող մնա անցյալը։ Չէր ուզում տեսնել քեզ։ Մտաբերեց, բայց չի ուզում տեսնել քեզ։ Ասում եմ, մենք մեր կյանքը արդեն ապրել ենք։ Ինքը իր ճակատագիրը, ես իմ ճակատագիրը։ Ես հիմա երկու մեծ տղաներ ունեմ, տղամարդիկ ունեմ, ու կողքը ամոթ է արդեն, ես ինչ-որ մեկի հետ հանդիպեմ։ Պարզ է։ Բայց հիշեց քեզ։ Ոլոր դեպքում լավ էր, որ ես հարցը պատասխան ունեցար։ Դրական թե բացասական կարևոր չի։ Ազատին ցույց տվեցինք Բուշ հաստատության տեղը։ Նրան շուրջ 50 մետր էր բաժանում, որ վազեր գրկեր իր սիրուն, սակայն Ազատը հրաժարվեց, չցանկացավ հանդիպել։ Եվ միգուցե պետ չի քնել երազի հետ, երազը պետք է երազնում։ Այսօր Ազատը սկսել է էսոթերիկա ուսումնասիրել, նա արդեն սկսել է հավատալ հրաշքների, իսկ բյուրովեցի էքստասենսները կարծում են, որ այս անգամ էլ լավ աշխատեցի։ Եթե ունեք որևէ խնդիր կամ անլուծելի թվացող իրավիճակ, դիմեք մեզ, և բյուրովեցի էքստասենսները սիրով կօգնեն ձեզ։